Դերասանուհի Մարիամ Ալեքսանյանն Instagram-ի լեջում նոր լուսանկարների շարք էր հարաբերել գիծ կատարելով հետևյալ գրառումը. Երևանյան եմ, կարոտել էի շատ, եղանակը կարծես թե դառնում է արևային և ստիպում է քեզ ակտիվանալ։ Դերասանուհին այս շրջանում նկարահանվում է երկու քույր ենք սերիալում, որտեղ մարմնավորում է գլխավոր հերոսուհու կերպարը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։